Aliata spanner of Hunter. Amenon Tirin Panner. Yet, Talaat Janishnain. Anim not Pokwade. Ներգաթ ռամահավաքին բադագը Շահան Նատալիի անդիպ երգերու առաջին հադորի նախադեսված աշխատանքին համար է։ Այս հադորի վերնակիրն է անձանոթի մը հիշադակարանը, ինչպես սպանվեցավ Թալիատը։ Անգլերենի թարգմանված վերնակիրն է Memoirs of a Stranger, How was Talaat Assassinated? Նախադեսված է մոտ 1000 էջնոց ժամանակակրություն, որ պետք է ընդգրկե Նատալիի 1920-ին մինչև 1927 ծերակրած, ուրակրեր, ուշեր, նամագանի, ներարյալ, նմանակրեր, լուսանգարներ, թարգմանությամբ ու ծանոթակրությամբ մեկնաբանված։ Հայոց մեծ երերնի 100-ամյակի ընդառաջ Թուրքիո կառավարությունը այսօր միլիոնավոր դոլարներով գկաշարե թիվանակետներ, կառավարական պաշտոնյաներ և այլ անձեր, որպեսզի ժխտեն հայոց ցեղասպանության մեծ երերնի իրողությունը։ Ժամանակը եկած է հայորդիներու միանալ և հագասել այս ստասանությունը։ Մահվան թադաբարդված երերնակործները Թալիատ, Ենվեր և Ջեմալ Փաշաները փախուստի մեջ էին, շարնագելով մնալ հայ ասկի սպարնալիք։ Գրդին գպատրաստվեին համախմպվիլ, որբեսի կրեն հայերու ոչնչացման վերջին էջը։ Սակայն 1920-1922 Նեմեսիս գործողությունը վիժեցուց իրենց ճանկերը։ Նեմեսիս քաղդնանունով հայտնի Շահան Նատալին պատասխանադրու գազմագերբիչն էր այդ գործողության, որ թադաստան տեսավ հայոց ցեղասպանտի գլխավոր ոչնչացնելու նկատմամբ։ Որպես Շահան Նատալիի թուստրը և քրատարանակիտության դոկտոր, ես Սիլվան Նատալի Մանուկյանը, հանցն առած եմ իրագործելու Շահան Նատալիի փախցանկը, այսինքն ուսումնասիրելու և հրադարագելու հայոց պատմության մութ էջերեն Շահան Նատալիի ամբողջական քրական ժառանգը։ Բազմահադորյակն ընդգրկելու է Շահան Նատալիի օրակրերը, հուշերը, նամագանին, հրապարակախոսությունները, բանաստեղծությունները, պատմվածքներն ու թադերկությունները։ Հադորները պիտի ներառեն նաև նմանակրեր, օրինագակրություններ, թարգմանություններ և ծանոթակրություններ։ Այս ծրագիրը իրագործելու համար սակայն ձեր օգնության կարիք կա, ձեր մասնակցության կարիք կա։ Այս պատճառով Շահան Նատալիի ընտանեկան հիմնադրությունը գխնդրեց ես մե ուժանդագություն։